Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Հենրիին ու Անգելինային պետք ա միացնել, որ համատեղ սիրուն տեսարանները շատանան։ Մարդիկ դրա համար են նայում, ոչ թե ավելի հեռացնեն իրարից ու անիմաստ կերպարներ ավելացնեն։ Սերիալը կորցնում է առաջվա հետաքրքրությունն ու էներգիան։ Ամեն դեպքում ավագն ու կինը մեղք են, շատ լավ ծնողներ են։ Սոսը շատ բան ասեց, ամուր հիմք ունեցող ընտանիքը քանդել հնարավոր չէ, իսկ ոչ Աննայի, ոչ էլ Սոսի ընտանիքներն այդ հիմքը չունեն։ Իրական ընտանիքը Սոս, Աննա, Անգելինա։ Սոսն Աննային ա մոտենում, որովհետև սիրում ա, ոչ թե միայն վրեժի համար։ Միկոյից վրեժ կլուծի, բայց Աննային վնասելու նպատակ հաստատ չունի, որովհետև սիրում ա Աննային։ Չսիրող ու զուտ վրեժ լուծող մարդն այդպես չի նայում կամ էլ խոսում, ու ոչ էլ ասում ա՝ երանի իմ երեխային դու լույս աշխարհ բերեիր, երանի մեր սերը շարունակություն ունենար, պարզ երևում ա, որ սիրում ա։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։